Անկեղծ որ ասենք, երեք մեր եկեղեցու մեջ ամենամեծ տոնն էր Սուրբ առաքյալների Թադեոսի եւ Բարթեղոմեոսի հիշատակության օրը։ Տերը թող մեզ շնորհք տա, որպեսզի կարողանանք առաքյալների նման ապրել, առաքյալների նման քարոզել, անկեղծությամբ Տիրոջը փառաբանել։ Մեր աղոթքներում միշտ հիշենք, որ Տերը կենդանի է եւ կարող է մեզ ուղղորդել։ Այսօր մի շատ կարևոր բանի մասին եմ ուզում խոսեմ։ Ճիշտ ասած, քաղաքում այն ձևի մառախուղ էր, ես չէի տեսել։ Շատ ծանր, Զեյթունից մի քանի կիլոմետր որ իջնում էինք, այդպես ուժեղ մառախուղ էր, մինչև Կրկեսի մոտ որ հասանք։ Իսկ մենք որտեղ հիմա ապրում ենք, դրա հետևը, տան հետևը մի հատ թթենի կար։ Այդ թութը շատ լավ թութ էր, անտիր։ Հետո այս թութը չորացավ։ Երբ որ չորացավ, կտրելու էլ բան չկար։ Բռնեցինք, կտրեցինք, չորացել է ծառը։ Հետո տեսանք տակից ճյուղեր, ընձյուղներ են դուրս գալիս, թողեցինք։ Դրանք մեծացան, հիմա շատ մեծ ծառ եղե, պտուղ է տալի, բայց շատ վատ թութ է։ Ես թութ շատ եմ սիրում, ճիշտ ասեմ, բայց անհամ թութ է այդ թութը։ Ինչն էր այդ թթենու գաղտնիքը պատվաստած էր։ Ինքը պատվաստվել էր ավելի լավ մի թթենի, որը կարող էր կենսատուր լինել, պտուղ տվող լինել։ Այս պատրի կյանքը շատ կարևոր է քրիստոնյաների համար։ Այս առաքյալների ժամանակ արդեն հայտնի էր, տարօրինակ բաներ էին կատարվում եկեղեցու մեջ։ Դուրս էր գալի նրանք, ովքեր մարգարեության պարգև ունեին, նրանք, ովքեր լեզու էին խոսում, նրանք, ովքեր թարգմանում էին, շատ վատ կյանք ունեին, քան նրանք, ովքեր այդ պարգևները չունեին։ Եվ սա հայտնի է Կորինթոսի թղթից։ Կորինթոսի եկեղեցին աշխարի ամենահարուստ եկեղեցին էր պարգևների վրայով։ Բայց առաքյալը ինչ է ասում, հայտանաշենները ասում, դուք որտի աղ ու լույս ունեիք, ձեր մեջ անում եք մեղքեր և չեք դատապարտում, որ հեթանոսները չեն անում։ Սա շատ վատ նշան էր։ Նշանակում էր այդ քրիստոնեական կյանքը կեղծ, ուրացված մի կյանք էր և իրա բնականոն քրիստոնեական ընթացքը բնավ չուներ։ Մենք այսօր առաջնորդվելու ենք եկեղեցու պատգամներով Ղուկաս ավետարանի, որը շատ կարևոր բաներ ունի իրա մեջ։ Ինչ է պտուղը։ Ուրեմն այդ հին թթենին, ասենց մեծ-մեծ սև գույնի կլոր ուրճացած թութ էր տալի, շատ համով մեր, մի հատ նուտ էիր, հերիք էր, կար այդ հաշ չուտ էիր, ես տենց սիրում էի թութը։ Իսկ միկը մեծ թթերը տալի, անհամ, ոչ մի բանի համ չկա։ Ուրեմն ավետարանում էլ, Աստված էլ, այսօր եկեղեցու ընթերցանության մեջ էլ շատ կարևորություն է տալիս պտուղներին։ Ուզում եմ իրար հետ մի բան կարդանք, այսօրվա եկեղեցու նյութը։ Ոմանք ներկա գտնվելով պատմեցին նրան գալիլեացիների մասին, որոնց արյունը Պիղատոսը իրենց զոհերի հետ խառնեց։ Հիսուսը ասեց նրան. «Կարծում եք, թե գալիլեացիները բոլոր գալիլեացիներից առավել մեղավոր էին, որոնք այսպիսի բաներ քաշեցին։ Ձեզ ասում եմ ոչ, ապա եթե չափ աշխարեք, ամենքդ էլ նույնպես պիտի կորսվեք»։ Ուրեմն ծանր բաներ եղել, եկել էին զոհ մատուցեն Աստծուն, բռնել սպանել էին սրանց։ Այս ծանր բարդ դեպքը ծանր էր նստի առաքյալի սրտին, և սա ասում էր հարկավոր ապաշխարություն։ Ապաշխարությունը խոստովանություն չէր,
ապաշխարությունը կյանքի ընթացքի փոփոխություն էր, որ Հիսուսն ասում էր, առանց ձեր կյանքի ընթացքի փոփոխության, ինչ էլ ուզում եք արեք, հրաշքներ արեք, գրված է Կորինթոսի 13-րդ գլխում, սարերը շարժեք, մեծ-մեծ բաներ խոսեք, գեղեցիկ աղոթքներ արեք, որ մարդիկ բժշկվեն, դրանք բոլորը անպետք բաներ են, եւ դուք պիտի կորսվեք, եթե ձեր ընթացքը չեք փոխում։ Եվ մարդիկ էլ մտածում են, որ այս գալիլեացիները ավելի մեղավոր են, քան մնացած գալիլեացիները։ Հիսուսն ասում է, այդ մտածողությունը սխալ է։ Եթե չապաշխարեք, ամենքդ էլ նույնպես պիտի կորսվեք։ Կամ թե այն 18 հոգին, որոնց վրա Սելովամի աշտարակը ընկավ, նրանք մեռան։ Կարծում եք, թե նրանք Երուսաղեմի մեջ բնակած բոլոր մարդուց ավելի պարտավոր էին։ Ձեզ եմ ասում, ոչ, եթե չապաշխարեք, ամենքդ էլ նույնպես պիտի կորսվեք։ Եվ այստեղ պատմում է Ավետարանի կենտրոնական թեմաներից մեկը, այգու պատմությունը, իրար հետ կարդանք։ Մի մարդ իր այգու մեջ տնկված թզենի ուներ, եկավ, որպեսզի նրանից պտուղ քաղի և չգտավ։ Օրինակ, քո սեփական այգում վայրի ծառ չես տնկում, պտղատու ծառեր ես տնկում, և հետևում ես, տեսնես, այդ ծառը պտուղ տալիս է, թե չէ։ Երեք լուրերի ժամանակ մի հատ մարդ ունեցի, խոսեց, հերս պատմել էր, այդ մարդն էլ ասեց, ասեց մեր մեջ, որ 60 թվերին մեկը հիվանդ էր ելնում, գնում ենք Եղեգնաձորից, խնձոր ենք բերում, ասում էին, դուք խիչ ենք խնձոր ցանում, ասում է, մարդ ունեմ խնձոր չի աճի, հիմա աճում է, իսկ մարդը ասեց, պատմում է, ասեց, խաղող է լաճում, ասեց, իր իսկապես, ասմա, նայեք, խաղող է լաճում, այսինքը տեսակներ կային, մի քիչ ազատություն եղավ, խնձորի տեսակներ կթան, որ կարող անդեղ աճի, խաղողի տեսակներ, այսինքը մեր ապրած կյանքը որոշ զարգանում է, բայց այգու տերը, որ հիմնական զբաղացնում է հողը, միտքը ինչ է, միտքը լավ պտուղ քաղելն է, այսօր ես ու դու հեռու չենք գնա, Աստված մեզ տնկել է այս այգու մեջ և մեզնից պտուղ է սպասում։ Եկավ, որ պտուղ քաղի և չգտավ, ուստի այգեպանին ասեց, ահա 3 տարի է, որ գալիս եմ այդ թզենու վրա պտուղ փնտրելու ու չեմ գտնում, դա կտրի, ինչու համար գետինը խափանի։ Նա պատասխանեց և ասաց, Տեր, այս տարի էլ դրան թույլ տուր, մինչև դրա բոլորդիքը բրեմ, թրի կնեմ, եթե պտուղ տա լավ, եթե ոչ գալ տարի պիտի կտրեմ։ Ուրեմն մենք տեսնում ենք բոլորս այգու տնտեսության մեջ ապրող մարդիկ ենք, որոնք Աստված մեզնից պտուղ է սպասում։ Չգիտեմ ձեր կյանքում ոնց ալնում, ես ամենից շատ նոր տարուց առաջ մտախոհ վիճակի մեջ եմ ընգնում, սկսում եմ մտածել իմ կյանքի, ապրած օրերի, շաբաթների, ամիսների մասին, կարծես թե հաշվետու եմ ալնում Աստծուն։ Այս տարօրինակ մի բան կատարվեց, եթե չմոռանամ, պատմեմ, շատ հետաքրքիր բան էր։ Ուրեմն մարգարեներ էին եկել, մարգարեություններ էին անում, և ինձ թվում է լավ բան էին անում, բայց Հիսուսը բարդ մի բան է ասում սրանց մասին, ասում է, իրենց պտուղից պիտի նրանց ճանաչեք։ Հիսուսը չի ասում, որ լավ մարդիկ են, վատ մարդիկ են, ճիշտ են անում, ես են անում, ասում է, պտուղն է կարևոր, ես ծառի պտուղն էլ, ծառը տնկել են, գեղեցիկ
մեր հիմա այդ թթենին, որ թութը չի ուտվում, շատ սիրուն տերևներ ունի, գեղեցիկ ճյուղեր ունի, գեղեցիկ պտուղներ ունի, այս անհամ բան են, երևի այդ անհամության համար բերե պատվաստվել են։ Սրանք կարևոր բաներ են, մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է իր կյանքը այս բանով քննի։ Ես շատ էի զարմանում, որ երրորդ դարից սկսած լեզու խոսելու մասին շատ հայրերը քիչ էին խոսում։ Մի հատ վատ պատմություն պատմեմ, երբեք մի մոռացեք։ Մերոնք գնացել էին սանատորիա, Հանգստյան տուն, ամբողջ Հանգստյան տունը հավաքվում էր ավետարան լսելու։ Մի հատ աղջիկ եկավ, ջայլ աղջիկ էր, ասեց ես պենտեկոստեական էր, լեզուներ էր խոսում։ Ասեց ես ես քան տարի քարոզում եմ, մի հոգի չի եկես, ինչ եք արել, որ գալիս են մարդիկ։ Ասի դու մի ասա պորնիկը, պորնկություն արեց այդ Հանգստյան տան աշխատողների հետ և բանալին փակեց, ինչ թողին հավաքվի, ես անենյան, մերոնք են ուրիշ ձևի արին, բայց այդ ընդհանուր հավաքները կարողացավ վերացնել։ Այդ օրը ես շատ լավ հիշում եմ, շատ էր սրտիս վրա ազդել։ Հայմարդ ասում եմ, դու ավետարանից խոսում ես, մարդիկ քո ինչը հավատան։ Նրանք ուրիշ բան էին տեսնում, պտուղը ուրիշ էր։ Կորնթոսի եկեղեցում ավելի վատ բաներ էին հանդիպում, պաշտոնական ամուսնություն էին անում իր հոր կնոջ հետ, որ շատ վատ բան էր։ Պողոսն ասում է, այս աթեիստների, անաստվածների, հեթանոսների մեջ սենց բան չեմ լսել, ես ինչ եք դուք անում, և շատ վատ էր ասում։ Այսինքն կարևոր է, ոչ թե դու ինչ ես ասում, ինչ ես խոսում, ինչ ես մարգարյանում, ավետարանը ինչքան գիտես, սրանք լավ բաներ են, բայց կարևորը պտուղն է, ինչ պտուղ ես տալի։ Անցյալով մի հատ մարդու վկայություն եմ կարդում, ասում է, ովքեր ծխում էին, եկեղեցուն չէինք թողում անդամալնեն, այդ դրսում բանը անդամագրում են, էլի անուններ են գրում եկեղեցուն, բողոքական եկեղեցում, ասեց հեվ, որ մի քիչ Քրիստոսի մեջ աճեցի, տեսաց ծխելը ամենալավ բանն է, այս մարդը չի ծխում, գնում կնգանցեցում է, այս մարդը չի ծխում, գնում կնոջ հետ հայհոյում է, վատ խոսքեր ասում, երեխեքին դաժան է վարվում, դրա ինչ են ա քրիստոնյա, այսօր ես քեզ ուզում եմ հարց տամ, եթե քո ընտանիքի մեջ չգիտեն, որ չեն կարողանում ասել, որ դու խաղաղարար ես, քո ինչ դա քրիստոնյա, դու Քրիստոսի հետ կապ չունեցող մեկն ես, թող Աստված մեզ ողորմությամբ, իր ողորմությամբ և գթությամբ այցելություն անի։ Այս պտուղ տալը շատ բարդ բան է, ես կարող եմ մտածեմ, ու ես գիտես ինչ լավ պտուղներ ունեմ, բայց Աստված նայի տենա չորացած մի հատ ծառ եմ։ Մենք պտի ավետարանով և Աստծո հոգու զորությունով կարողանանք քննել մեր պտղաբեր լինելը, Տերը թող մեզ արժանացնի։ Տեսեք ինչ ասեմ, ես ճշմարիտ խաղողի վազն եմ, իմ հայրը մշակն է, ամեն ճյուղ, որ իմ վրաս է ու պտուղ չի բերում, այն կտրում է, այն, որ պտուղ է բերում, մաքրում է կամ հայրեն ետում է, որպեսի էլ ավելի պտուղ բերի։ Ուրեմ ես տարվա մեջ, երբ որ խաղողը ետում են, չեմ ամ տեղյակ եք, թե չէ, մեր գյուղ եմ, ուրիշտեղ կարա ուրիշ ձև լինի, երեք աչք հաշվում են ու կտրում են, սա կոչում է ետել, հաստատ պտուղ տվողը, բայց կտրում են, որ ավելի պտուղ բերի, ինչի համար,
Աստված դրա համար նեղությունների բորբոքա թույլ տալի, դժվարությունները թույլ տալի, մեզ կտրվել ու նեղանալա թույլ տալի, որպեսի կարողանան Քրիստոսով պտղաբեր լինենք։ Շարունակեմ։ Դուք հիմա մաքուր եք այն խոսքով, որ ձեզ խոսել եմ։ Իմ մեջ մնացեք, ես ձեր մեջ, ինչպես ճյուղը չի կարող ինքն իրեն պտուղ բերել, եթե խաղողի վազի վրա հաստատված չլինի, նույնպես էլ դուք չեք կարող, եթե իմ վրա հաստատված չլինեք։ Ինչ ա գրել։ Հիսուսի խոսքերը շատ դժվար խոսքեր են, ասում է դուք անհնար ա պատղաբեր լինեք։ Ես հայ բանաստեղծներ ասեմ, գրողներ, մտավորականներ 1917-ը թվին ինքան ոգևորվել էին, քորացել ոչ մի բան չէին տենում։ Ոնց որ եղերն արին արևմտյան Հայաստանում, նույնը արին արևելյան Հայաստանում, սրանք չկարողացան հասկանալ, թե ինչ ա կատարվում Ռուսաստանում, ինչ էին կուրացել։ Ժամանակվա գաղափարախոսությունը սրանց մերկացրել էր, կուրացրել էր, և չէին կարողանում սատանայի դիվային ուժերը ջոկել աստվածային մաքուր ուժերից։ Տերը թող մեզ միշտ ողորմություն անի, որպեսի չլինի չարին տեղտանք, որպեսի մենք ջոգենք հոգու պտուղները եփեսացից ուղերձի մեջ, շատ հետաքրքիր մեթոդ ձև եղանակը առաջարկում Սուրբ Պողոսը։ Հոգու պտուղը բարությամբ է, արդարությամբ և ճշմարտությամբ։ Մենք երբեմն մեր սիրո քարոզները քաղցր մեղցր սեր ենք քարոզում, ոչինչ, մարդը մեղավոր ա, ոչինչ ես ա, դու սենց արա, նենց արա, մենք կեղծիկ վարք ենք ներկայացնում մարդկանց, բայց Սուրբ Հոգու պտուղները ուրիշ են։ Առաջինը բարությամբ են նրանք լեցուն։ Ինչ ա բարությունը։ Մարդու նկատմամբ սերը։ Ես սենց եմ մտածում, ինչի ա ես մարդը ապրում, ուրեմն Աստված նրա նկատմամբ ողորմած ա, ինչի ա ես մարդը հարատևում ապրել է, որովհետև Աստված հարմար ա գտնում, որ այդ մարդը ապրի։ Մենք ես միշտ բարությամբ պտի մոտենանք ցանկացած մարդու։ Երկրորդ մոտեցումը, որպեսի պտուղները հաստատ լինեն, սա արդարությանն ա։ Երբ որ ես բարիություն եմ ցույց տալի մեկի հանդեպ, սա չի նշանակում, որ ես արդարության կողմը պիտի չբռնեմ։ Ով ուզում է սեղի։ Մենք բոլորս միայն ժողովուրդ ենք, որ անպետք ղեկավարներին կարողացանք դիմադրել։ Ուրախանում ենք, երբ որ նրանք մարդ էին սպանում փողոցում։ Խես ուրախաց է։ Այսօր եվրոպական դատարան է, այդ մարդկանց չեմ անում, լսում եք, թե չէ, մեծ մասին, որ դատել են Քոչարյանի ժամանակ, արդարացնում է, ու Հայաստանի ստիպում է տուգանք վճարեն։ Մեր ժողովուրդը, որ ներկա է եղել սպանություններին, տեղյակա, ասում է, ինչ է արել, որ բախի չեք դուս գալի, մարդը, մարդկա մի հատ մարդ ա սպանե, գնանք միտինգ անենք, ասեք սրան ազատեք, իսկ որ 100 հոգու ա սպանե, ոչինչ, մաքուր ա, ի՞նչն ա մաքուր։ Մենք որպես քրիստոնյա անպայման արդարության հայացքով պետք է նայենք այս բաներին։ Ինչ ա դու մտածում ես, ես մարդ սպանեմ, գնամ երկինք առանց զղջալու, առանց մեղագալու, Աստվածյան, ապրես Համլետ ջան, ես թողել էի, որ դու սպանես, կարող ա թողել ա, բայց չի նշանակում իմ արածը ճիշտ ա, հա, համաձայն ենք, չէ։ Ես կուզեմ, որ ես արդարության ճամփեքով ընթանալը մենք երբեք բնավ չուրանանք և այդ ճամփով գնանք։ Հաջորդը ճշմարտությունը։ Մենք երբեմն հանդիպում ենք մարդկանց, ովքեր սուտի-սուտի բաներ են ասում, որ դիմացինին հաճելի լինեն։ Եթե չես ուզում ասես,
ասա, ինչ ես սուտ ասում։ Հա՞։ Սա շատ լուրջ հարց է։ Քրիստոնյան պետք է իր բերանը սանս դնի։ Չես ուզում ասես, մի ասա։ Սուտը մեր մոտ պետք է բացառվի, որպեսզի այս երեք բաները, բարությունը, արդարությունը և ճշմարտությունը պահելով մեր պտուղը, մեր կյանքի երևույթը լինի Աստծուն հաճելի և պտուղը ընդունելի։ Հաջորդ կետը, որ ուզում եմ, չեմ ուզում ծանրաբերնեմ, շատ կետեր կա, Հակոբոս Առաքյալը ասում է, երբեմն քույրերից, եղբայրներից զանգում են, վիճակը սենց է, դժվար է, այն է, այո, ես մի հատ հարց եմ տալի, ասում եմ, սրտիդ մեջ խաղաղությունը պահպանել ես, երբ որ ասմահա, ասում եմ, ուրեմն լավ է գործերդ, կարա երկրաշարժը լինի, կարան հազարավոր տասնյակ, հազարավոր մարդիկ մահանան, ոնց որ Հայաստանում եղավ, կարա պատերազ լինի, որ մեր ժողովրդի ամենահայրենասեր, ամենանվիրված մարդիկ 6,000, 8,000, 10,000 թիվնել չգիտեմ զոհվեն, բայց եթե սրտիդ մեջ խաղաղությունը լինի, ուրեմն ամեն բան լավ է։ Աշխարհը ինչ է ուզում, որ այդ խաղաղությունը վերածնին։ Այդպես ինչ է ասում Հակոբոս Առաքյալը։ Արդարության պտուղը, նոր կարդացինք արդարության մասին, խաղաղությամբ է սերվանվում նրանց համար, ովքեր խաղաղություն են անում։ Շատ կարևոր է, որ խաղաղությամբ սերմանվի և մարդը խաղաղություն գործի։ Օրինակ, ես շատ կողմ եմ ես ադրբեջանցի հայ իրար հարգել սիրելու համար։ Մոսկվայում ես ադրբեջանցի եմ տեսե, եկավ գրկեց, բան, վայ ձեր ցավը տանեմ, ես մեր ախմախներն են, ղեկավարներն են կռիվ ուզում, որ հարստանան, սաղ միլիարդներ են դիզել, այն ժամանակ մերոնք էլ էին դիզում, էլի։ Ես տեսա, որ ժողովուրդը արդարության, խաղաղության, ճշմարտության հետևից է։ Հիմա ճառեր են գնում այս Ղարաբաղի բան, այնքան մազալու բաներ են, սուտ բաներ են գրում։ Այս Ղարաբաղը, երբ որ Ղարաբաղյան շարժումը սկսեց, մենք Ղարաբաղում ենք, գիտեք, 1987 թվականին մենք անմիջապես ներկայությամբ եղբայրակցությունն է հիմնադրվել Ղարաբաղում, Ղարաբաղյան շարժումից մի տարի առաջ։ Երբ որ ընդեղ էինք, այս մեր ադրբեջանցի եղբայր քույրերն ասում են, աշիդ է ճիշտ է, էլի Ղարաբաղը սաղս գիտենք, որ Հայաստան է, իրանք էին ասում։ Հիտո, ովորը տենց ասեց բռնին, սպանին, գյուլին, միապետական երկիր էր բռնատիրական։ Եվ ես գաղափարները շատ ճիշտ էին ասում մարդիկ, ասում ես անիմաստ բան է, էլի տենց հայրին ճնշը մեն, ղրգը մեն, աքսողը մեն և այլը։ Հակոբոս Առաքյալը ինչ ասում, արդարության պտուղը խաղաղությամբ կսերմանվի, և այդ սերմանողը պտի ինքը խաղաղը լինի։ Ես այդաքրոջը ասում եմ, գիտես, այդաքր հանգիստ մնա, ես այդան նայմա տենմա, ես հանգիստ չեմ, ես ոնց կարամ իրան օգնեմ, որ հանդարտ մնա, խաղաղ մնա, երբ որ այդ խաղաղությունը իմ սրտում բացակայում է։ Տերը թողմ ես ողորմություն ու շնոր քանի։ Եվ ես պտուղների մասին խոսալուց ուզում եմ միտքս մի տարօրինակ ձևով ամփոփեմ։ Ես Աստծո երկնային թագավորության մեջ մի մեծ հրապարակ կա, այդ հրապարակի կենտրոնում մի հատ ծառը աճում, ծառի աջ կողմում, ձախ կողմում այդ կյանքի ջուրն է գնում, ինչ հետաքրքիր է, այսինքն կղզու նման մի հատ տեղ է, որտեղ այդ ծառը աճում է, և այդ ծառը շատ հետաքրքիր ծառը, այդ ծառը 12 տեսակ պտուղ է տալի,
մեր համար գրածա, որ այդ ծառի տերևները, հեթանոսները կարան օգտվեն, բժշկվեն, բայց բուն պտուղը, որ 12 տեսակա, չգիտեմ, որ մեկը կարա արժանանա այդ պտուղը ուտելուն։ Եվ այս պտուղը շատ հետաքրքիր է։ Ուրեմն ջուրը բժշկում է, տերևը բժշկության համար է, ջրի աջ կողմն էլ, ձախ կողմն էլ է ծառն, այսինքն մեջտեղն է ցամաքի վրա երկու կողմից ջուր է գնում։ Եվ Աստված ուզում է, որ մեր կյանքը փոխվի։ Մի հետաքրքիր բան պատմեմ այս քանի օրը, որ հետս եղավ։ Հիմա որ արդեն գիտեք, ասել եմ մի քանի անգամ, մի քանի ամիս է շատ-շատ երևի 1-2 տարի այդ հիվանդությունից հետո աղոթքիս կյանքը փոխվեց, շատ աղոթքներ եմ անում։ Մի հետաքրքիր բան կատարվեց մի քանի օր առաջ։ Ես հենց ընտրովի սաղմոսներ եմ կարդում, հենց եմ անում, որ երևի մի ամսում ամբողջ սաղմոսները կարդամ, կամ ավելի շուտ, չգիտեմ։ Ուրեմն որ սաղմոսը կարդում էի, փառաբանության սաղմոս էր։ Գիրքը ծալեցի, դրի ասի, Տեր Աստված, երևմա ես քեզ փառք ինչ-որ բանի համար չեմ տվել։ Եվ սկսեցի հիշել իմ դպրոցական տարիները։ Դպրոցական տարիներում 1964 թվից մենք երազում էինք, որ առաջի անգամ լսեցինք, որ եղերն է եղել, ոչ մի գրքում չէր գրած։ Երբ որ այդ եղերնի օրը 65 թվականին, երբ որ 50 ամյակն էր, գնացինք Լենինի հրապարակ, ամբողջ հրապարակը լիքը մարդիկ էին, լեպ-լեցուն, կանգնելու տեղ չկար։ Երբ որ ժողովուրդը հաջորդ օրը ուզեց էլի հավաքվի, հատուկ զորքի նման քաղաքացիական շորով մարդիկ եկան, տասնյակների խփեցին գցինք գետին, մենք էլ դպրոցական էինք։ 1970 թվին ռուսական կայսրությունը կամ սովետական միությունը մեզ ասեց, այդ եղերն, մեղերնը հեչ, դուք պտի ենքան դա հիշեք, ինչքան մենք ենք ուզում։ Եվ մենք մի ուսանողական մեծ խմբի հետ ջահերտ կազմակերպեցինք, չեմ ամ լսել եք, թե չէ, 1970 թվականի ապրիլի 24-ին եղերնի հուշարձանից ջահերով մոտ 200-300 մարդ կար, եկանք, հասանք Լենինի պողոտա կամ Մաշտոցի պողոտա օպերայի մոտ, այդ նույն զորքը քաղաքացիական հարցակվեց, ահագին մարդ ջարդու փշուր արին, ոսկորները կրտ-կրտ-կրտ, գիտես, հա՞։ Եվ այդ ջահերը գցեցինք, կոմ քաշվեցին, սրանք հրճվում էին։ Հետո եղավ այս Ղարաբաղյան շարժումը, կարճ եմ ուզում պատմեմ, չեմ ուզում երկար պատմեմ, այս երկրաշարժը եղավ։ Երկրաշարժը սովետը թողեց, որ սահմանները բացվեն։ Եվ որ սահմանները բացվեցին, մենք տեսանք, որ մեր ապրած կյանքը 1000 անգամ ինձ կներեք դեբիլի կյանքը եղել։ Մենք պտի ապրեինք մի հասարակարգում, որտեղ բաղնիկն ու զուգարանը պտի կեղտոտը լինեն, փողոցները պտի կեղտի մեջ լինեն, տունը տիրավունք չկա, մաքուրը լինի։ Ես խայտառակ չեմ ուզում վատ բաներ ասեմ, որովհետև ամեն ինչն էր վատ։ Եվ Հայաստանը չեմ երկարացնի, արդեն անկախություն ստացավ։ Եվ որ անկախություն ստացավ, մենք ավելի զարմացանք։ Մեր հայերի մեջ, նամանավան դրսի հայերի մեջ կային հսկա զանգված, որ Հայաստանի դեմ էր։ Ես անձամբ խոսել եմ շատ մեծ պաշտոնյաների հետ Լոս Անջելեսում, Նյու Յորքում, հա, Վաշինգտոնում, արա, ես չեկանում։
ասում է անկախությունը լավ կլներ, որ մենք անկախացնեինք Հայաստանը։ Համարսում եմ, դուք մարդ եք ստեն նստած, ոչ թե անկախացնեք, հայ ժողովուրդը, Աստված, մեզ անկախությունը տվեց, սրանք շատ դեմ էին։ Դրանից հետո չեմ ուզում երկարացնել, եկավ այս բռնատիրական կարգերը, որտեղ չեմ ասում, տեղյակ եք թե չէ, այս մարտի 1-ի առիթով արդեն 2 զինվորական մահացել են բարձրաստիճան, որ տիգային վկայություն տային, 2-ն Ռուսաստան, էլ չեմ ասում, քանի հոգի հոկտեմբերի 27-ին, Միացյալ Նահանգներում, սովետական տարածքներում, ուղղակի իրանց տաներում սպանել են այդ մարդկանց, հարուրներով մարդ են սպանել, վերջը, հիմա հեղափոխություն է եղել, այս քանի օրն էլ այդ դրամահավաք էր, իսկ մարդիկ էլի դեմ են, ոնց որ 92 թվին, ասում են էս ինչ Հայաստանա, որ մենք չենք ղեկավարում, մենքը, ով է ասում եմ, նայում է, ասում եմ անդե մինա, երեսիս նայի ասա, ով է այդ մենքը, եսի մեզ ցուցա տալի, որ ես ծունկի եկա, ասի Տեր Աստված, մենք անարժան ժողովուրդ ենք, դու մեծ բաներ ես անում փառք ես, ասում եմ, մեծ բաներ արեց Տերը, և մենք ուրախացանք, վերադարձրեց մեր գերությունը հարավի արվի նման։ Ես փոքր ժամանակ գյուղում եմ եղել, շատ եմ սիրում գյուղը, մի քանի ամիս եղել եմ դես, երազներիս երազային սերը, ուրեմ ես բահը մտցնում էին այդ սենց բաներ, տանում էին դեմը լսնում, ջուրը այն մյուս կողմով էր գնում, ընդ դադարում էր, ճիշտ Աստված մեզ ուզում է, որ մենք ազատության կանչված լինենք, բայց այսօր մեր ժողովուրդը ինչ է հասկանում ազատություն, անկեղծ խոսանք, մի քիչ ունևորը հասկանում է, խմեմ, հաշիշ օգտագործեմ, նստեմ ավտոն 150-ի վրա, քշեմ, խփեմ սարերին, զորերին, մեռնեմ, ազատություն չի նշանակում ես ինչ ուզեմ անեմ, ազատություն նշանակում է Աստծո փառք տամ, Աստծո պատվիրաններով ընթանամ, Աստծո կամքը գործադրեմ այս աշխարի վրա։ Ազատություն նշանակում է Քրիստոսով, Հիսուսով պտուղտամ։ Աստվածաշնչում ասում է, որ այդ պտուղները Սուրբ Հոգիի պտուղներն են, չէ՞։ Այս Սուրբ Հոգին չի կարող մեր միջոցով այդ պտուղը տա։ Եվ մենք դառնում ենք անպտուղ թզենի, որ Տերը գալու է մեզնից պտուղ պահանջի, տեսնելու է սիրուն տերևները, ծաղիկները, մեր գեղեցիկ խոսքերը, մեր գեղեցիկ վարմունքը, բայց տեսնելու է, որ հեչ բան չունենք Աստծուն տալու պտուղ։ Մի քարոզիչ իր վկայությունն է գրել, միսիոներ եղել, գնացել է Բորոտանոց, այդ փոսեր են եղել, այդ բորոտները մտել են այդ փոսերի մեջ, որ քամուց պաշտպանվեն, աքսորել են էլ այդ տեղը, այս բորոտին գնում ասում է, լսել ես Հիսուս Քրիստոսը հարություն առել, ասում է, մենակ չեմ լսել, իմ համար է հարություն առել, այս պիսիոնարն ասում է, Քրիստոսը մեր մեղքերը ներել, ասում է, չգիտեմ, բայց իմը ներել է, ասում է, գիտես, մենք Աստծո հոգին կարագա մեր մեջ, ասում է, հետի չգիտեմ, քո մեջ կգա թե չէ, բայց այդ հոգին իմ մեջ է ապրում, մենք երբեմն քարոզում ենք, ու մենք քարոզում, Աստված մեզ ասել է քարոզեք, Աստված մեզ ասել է ինչ խոսեք, թե մենք հնարում ենք, Եվ որ ես պատմությունը լսեցի, ասի ես բորոտը մեծ քարոզիչ է եղել, ես քարոզիչն էր թեթև զոլիկ մարդ է եղել, բայց վկայական բորոտը չի ունեցել, Տերը թող մեզ ողորմություն անի, Աստված մեր ամեն քայլափոխում մանագալի տեսնի մեր պտուղները, տեսնի իրոք պտղատու ենք, իրոք պտղաբեր ենք,
իրոք Քրիստոսի պատուղը տալու ենք, Տերը թող մեզ օրհնի, ամեն։